Ողջույն։ Այժմ են գտնվում են Երևանի բժշկական կենտրոնում։ Հայաստան համահայկական հիմնադրամը մի շարք ծրագրեր է իրականացնում նաև առողջապահության ոլորտում։ Երևանի բժշկական կենտրոնի ուռուցքաբանական ծառայությունը համալրվել է կեղծամներով և անհրաժեշտ պարագաներով։ Ռուսկային հիվանդությունները համարվում են ամբողջ աշխարհում երկրորդ տեղը իրենց տարածվածությունով սիրտանոթային հիվանդություններից հետո, և բնականաբար շատ մեծ տարածում ունեն, շատ մեծ խնդիր են այսօր իրենք ներկայացնում ամբողջ աշխարհում։ Հայաստան համահայկական հիմնադրամի և Տիկին Սուսաննայի և պարոն Սարոյի կողմից մեզ տրամադրվեց բավական լուրջ օգնություն՝ կեղծամներ, գլխաշորեր, գլխարկներ։ Քիմիոթերապիայի կողմնակից երևույթների ամենատհաճը երևի թե պետք է նշենք մազաթափությունն է, որը բավականին մեծ հոգեբանական խնդիրներ է առաջացնում մեր պացիենտների, ես կասեի ինքնը կանանց բնակավարում։ Տրամադրվել է մոտավորապես 670-75 քանակի կեղծամներ, ինչպես տղամարդու, այնպես էլ կանանց, որոնցից մոտավորապես 80-ը մենք արդեն տրամադրել ենք մեր հիվանդներին։ Ահա մեր կեղծամների տեսականին ունենք տարբեր չափսի, մազերի երկարության, տարբեր գույների, տարբեր սանրվածքների կեղծամներ։ Այս կեղծամները օգնում են նրանց, որպեսզի նրանք իրենց ավելի լավ զգան շրջապատում, ավելի ինքնավստահ և չբարդ հույթավորվեն։